Հիմա քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու Արադ Միրզյանը, ձեր հարցը։ Իմ հարցն է, բայց ես մեկնաբանությունը ժամանակը սպառվել է, ձեր հարցը։ Առանց ամեն ինչ դուք եք մեկնաբանում, խնդրեմ։ Պատասխանելա, հարցը առաջացել, որ Դուք պարոն Միրզյանը չեք, չէ՞։ Ես դիմում եմ պարոն Միրզյանին։ Պարոն Միրզյան, ձեր հարցը ձևակերպեք ում։ Ես հարցս կուղեմ ուժեղ Հայաստանի ներկայացուցիչին, պարոն Վարդևանյան, դուք 2017-ին եղել եք Սերժի ցուցակում նախընտրական, 2021-ին եղել եք Քոչարյանի նախընտրական ցուցակում, այսօր թիմն է 2026-ին ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի, ավելի ճիշտ Նարեկ Կարապետյանի նախընտրական ցուցակում եք։ Այդտենց էլի մարդիկ կլինեն։ Չի ապացուցում արդյոք սա, որ դուք բոլոր այստեղ հավաքվածներից շատերը եւ ձեր գործընկերները մի կալոդի նույն կարտերն եք, որին բաժանողը ամեն ընտրությունում ամեն անգամ տարբեր ձև բաժանում է, կախված այդ պահից, որտեղ կընկնեք, ինչ կլինեք։ Դուք ղեկավարվում եք նույն կենտրոնից նույն մետաձիչկայով։ Ինչ կասեք այս մասին։ Երկեք խնդրում եմ։ Ինքը հարց է տալի։ Ինչ հարցը տվեց, լսեցի։ Իրականում ամենամեծ ցավը գիրեք ինչումն է, որ դուք իմ կենսագրության նշված տվյալները ներկայացնելով չեք խոսում ձեր իսկ կենսագրության մասին, պարոն Միրզյան։ Իսկ ձեր կենսագրությունը շատ ավելի հետաքրքիր է։ Ձեր մոտ ի վերջո մետաձիչկաները փաստացի, եւ ես դա մեծ ցավով եմ ասում, դա Ադրբեջանի եւ Թուրքիայի մետաձիչկաներն են։ Ի վերջո, պարոն Միրզյան, եթե դուք մի օր տեսնեք ինձ Էրդողանի գիրքը ձեռքս վերցրած մեծ ժպիտով, ես վստահ եմ ձեզ մոտ բացասական էմոցիա կառաջանա, դուք ի վերջո ցեղասպանության, ճանաչման գործի ջաթագով եք եղել, դուք պատմաբան եք ու լինելով նաև հենց անձ, ում անունը բիբլիական սարի հետ կապ ունի, այն սարի, որից հրաժարվում են, դուք ինձ հարցնում եք մետաձիչկաների մասին, դուք 8 տարի մենակ դժբախտություն եք բերել այս երկրին, դուք հազարավոր զոհերի թիվ 1 մեղավորը ու պատասխանատուն եք, ես ուզում եմ հասկանամ նման պայմաններում, եթե դուք իմ կենսագրության մասին եք Հիմա 3 րոպե ընդհանուր քննարկման համար 3 րոպե Սա ասում է մի ուժ, որ առավոտից իրիկուն զբաղված է ադրբեջանական եւ թուրքական քարոզչությամբ, սա ասում է մի ուժ, որ անընդհատ խոսում է ինչ որ մտածածին 300,000 ադրբեջանցիների մասին եւ այսինքն տպավորություն է, որ նաեւ այլ ձեր գործընկեր ուժերի հետ միասին զուտ Իլհամ Ալիևի փաստաբանությունն է կանում կամ Իլհամ Ալիևի դեսպանն է Հայաստանի Հանրապետությունում։ Եթե ավարտել է, Չէ, ասում է, հա? Ավարտել եք։ Այսինքն Իլհամ Ալիևի պահանջները դուք անում եք ուրիշները Վարդևանյան Վարդանյան Այս էլ ասում է մի ուժ, որը իրա, ասում են սա, ասում է մի ուժ, այդ ձեր չի վերաբերյալ, ձեր մասին չէ, բովանդակության։ Այս էլ ասում է մի ուժի ներկայացուցիչ, որի նախընտրական ժողովուրդ, նախընտրական հոլովակի մեջ ցեղասպանության թանգարանի տեղը եւ Եղեռնի հուշահամալիրի տեղը մզկիթ է, սա իրանց նախընտրական հոլովակն է։ Դուք այդ իրականությունը ով է անում թուրքական քարոզչությունը Հայաստանի Հանրապետությունում։ Ով դրամասը զգուշացնում է ինքնա մեղավոր։ Հիմա կներեք ես Տիկին Վարդանյան, վերջ, պարոն Միրզյան, մի արձագանք, Տիկին Վարդանյան ավարտեք, խնդրում եմ։ Հիշում եք ինչի մասին էր հարցը, եւ եթե հարց ունեք այդ թեմայի մասին, ոչ թե ամեն ինչի մասին, խնդրեմ ձեր հարցը։ Հենց այդ մասին, պարոն Այվազյան, խնդրեմ։ Ես չհակադարձ եմ։ Կհասնեք, խնդրեմ պարոն Այվազյան։ Այսօրվա մեր քննարկվող թեմայի շրջանակներում խաղաղություն եւ անվտանգություն։ Չէ, այս հարցի վերաբերյալ հայերեն ասացի։ Վերաբերյալ եմ ասում, երբ որ այս քննարկման ժամանակ հնչեցվում են անձնական հարաբերությունների հետ կապված հարցեր, սա ամենամեծ ազգային անվտանգության սպառնալիքն է, որտեղ մեր ժողովուրդը նայում է եւ ինչ-որ հույս ունի ակնկալիք, թե ինչպիսի ապագա պետքա կերտեն մեր քաղաքական ուժերը։ Շատ հասկացա։ Վարդևանյան արձագանք ունեք, խնդրեմ։ Արձագանքս եթե թույլ տաք հետևյալ կերպ ձևակերպեմ, ցավոք օրվա իշխանությունները սիրելի հայրենակիցներ, հենց այդ եզրույթն էլ օգտագործեմ, որ խոսում էին փաստաբանություն են անում երկու երկրի, եւ դա Ադրբեջանն է եւ Թուրքիան։ Դրա համար իրենք պետք է հեռանան։ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի բարեկեցություն, ոչ մի ադրբեջանական պահանջներ սահմանադրության փոփոխությունից, մինչեւ այլ երևույթներ, որոնք անթերի կատարել են, չի լինելու։ Խաղաղություն է լինելու ուժեղ Հայաստանում։ Խնդրեմ։ Ես ուզում եի ճշգրտում ուղղակի հասկանալ, որ հնչեց ինչ որ կենտրոնից եք ղեկավարում, որ կենտրոնի մասին էր խոսքը, պարոն Միրզյան։
այդ կենտրոնը, որ ասացիք, զուտ հասկանանք, էլի ինչ է։ Մեթոդիշկաների կենտրոնը։ Ընդհանրապես դուք գիտեք, որ բացահայտեք իմանանք, որ կենտրոնի մասին է խոսքը։ Մեթոդիշկաները։ Շատ լավ, խնդրեմ։ Միգուցե մի հարց էլի կարող Ձեր հարցը հասկանալի է։ ամենայն հավանականությամբ չէ, ես Հա, հարցը հասկանալի է, խնդրեմ, հիմա ուրիշ։ Պարոն Միրզոյանը կալոդից է ասում, թե ինչ կալոդից են բաժանում Նույն կալոդին։ կալոդից։ Հա, նույն կալոդից։ Այդ կալոդից ձեր թիմին էլ է տենց բաժին ընկնում Հայկ Կոնջոյան, Վահագն Այդ Ալեքսանյան։ կալոդից չեն իրանք, ուրիշ կալոդից են։ Տիկնոջ եւ բարներ, մենք շեղվեցինք մեր քննարկման թեմայից, պարոն Խաչատրյան, խնդրեմ։ Կալոդներից խոսալու Շատ լավ, հանրային բան կնայեք։ 3 րոպե ավելացրեք եւ այս թեման ավարտում ենք, մեր թեման խաղաղություն եւ անվտանգություն, խնդրեմ։ Կարելի է կալոդների վերաբերյալ կարճ ռեմարկ։ Ուզում եմ նշել, որ հեչ պետք չէր բոլորին միանգամից հայտարարել, որ բոլորը այստեղ այսպեսին են, այնպեսին են։ Քաղաքական դաշտում, եթե գոյություն ունի 100-ից ավելի կուսակցություն, դա ինքը նոնսենս է։ Լավ, նույն թեմայի մասին եք խոսում։ Բայց թողնենք, թեման, հարցրել են, որ այդ կալոդից են տարբեր տեղերից մեթոդիշկաներ։ Ու մեթոդիշկաները, մեթոդիշկաները որպես այդպեսին պետք է խորքային հետազոտության արդյունք լինեն։ Մեզանում այդպիսի բան չկա։ Ձեր կուսակցության մեջ կա այդպիսի բան։ Համաձայն եք, որ ես հիմա շատ կարճ ձևակերպեմ, դուք չեք գորգորում, չեք ղժղժում։ Ուրեմն մեթոդիշկաներ ուղղված նրան, որ դիվերսիա իրականացվի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության նկատմամբ, հաստատված խաղաղության նկատմամբ, ժողովրդավարական ինստիտուտների զարգացման այս բռնած ճանապարհի ուղղությամբ։ Հայաստանին հետ բռնել, ոտքերից կախվել, հետ քաշել, տանել գցել այն նույն ուղեցիրը եւ այն նույն ճահիճը, որում եղել է 30 եւ ավելի տարի։ Եթե կարճ էս կա։ Ձեր տեքստի մեջ այսպես է վերջում։ Եթե Թուրքիան անում, Ադրբեջանն անում, իրանց հետ բարեկամ։ Այս մեթոդիշկայի հարցով sense բոլորդ նեղվեցին։ Տիկին Ադամյան, խնդրեմ։ Տիկին Ադամյան։ Հետո պարոն Փաշոյան։ Վերջ, տեղից չենք խոսում։ Պարոն Խաչատրյան, վերջ։ Հարգում եմ մեր միասին անցած ճանապարհը եւ դրա համար այն ձեր ռեմարկին չեմ Վերջ, Տիկին Ադամյան, հետո պարոն Փաշոյան։ Բայց վաղուց Տիկին Ադամյան։ Ձեր բարեկամներն են, մեր վրա մի դրեք։ Դուք որոշել եք Այո, Տիկին Ադամյան, խնդրեմ։ որոշել եք դրանք։ Հարցս թեմատիկ է։ Չենք նկատել, պարոն Բաղդասարյան, ունեք ասելիք, դուք եք խոսում։ Դե ձեր բարձրացեք, որ տեսնենք, չենք կարող ուշադրել։ Տիկին Ադամյան։ Հարցս թեմատիկ է եւ ուզում եմ ուղղել պարոն Նարեկ Միրզոյանին։ Տեսեք, այսքան խոսում ենք հիբրիդային պատերազմից, այսքան խոսում ենք սպառնալիքներից, բայց չենք կարգավորել այնպես մեր օրենսդրական դաշտը, որ տարբեր երկրներից տարբեր փողի տոպրակներ չգան ու այստեղ անհավասար մրցակցային պայմաններ չստեղծեն ժողովրդավարական ընտրություններ իրականացնելու համար։ Ինչու մեր կենտրոնական ընտրական հանձնաժողովը չունի այդ լիազորությունները։ Արդյոք սա Տիկին Ադամյան, որ ասում եք շնորհակալություն, պարոն Փաշոյան։ Հայաստանի Հետո դուք կասեք։ Հայաստանի դեմ դիվերսիա իրականացումը առաջին հերթին այս իշխանությունը Թուրքիա եւ Ադրբեջանի նարատիվները բերելով եւ արմատավորելով մեր երկրում դիվերսիան իրականացնում մեր մշակութային միջավայրի դեմ, մեր ինքնության դեմ, փորձում են արմատախիլ անել այդ մշակութային հուշարձանների պահպանության բյուջեն 127 միլիոնից սարքել եք 1.3 կասկածի տակ են դնում, կասկածի տակ են դնում ցեղասպանության հարցը, կասկածի տակ են դնում։ Կարո՞ղ մի հատ բան բերես ապացույց, պարոն Փաշոյան, կարող մի հատիկ ապացույց, որ ցեղասպանությունը կասկածի տակ է։ Անդրանիկ Քոչյանը ողջունում է ձեզ։ Անդրանիկ Քոչյանը ողջունում է ձեզ։ Ասելա ցեղասպանություն չի։ Ասելա պիտի տեսնենք այդ զոհերը դեռևս ինչ հանգամանքներում են եղել եւ այլն կասկածի տակ են։ Այդ պաշտոնական հաստատությունները Ես շարունակեմ էլի, կներեք։ Պարոն Փաշոյան, ավարտեք, չեք կարող անվերջ խոսել։ Արագ մի բան ասեմ, պարոն Միրզոյանի եւ պարոն Փաշինյանի խնդիրը գիտեք որն է, որ իրանք էլ չեն հավատում խաղաղության գաղափարին։ Իրանք էլ են պատերազմի կուսակցությունից։ Ուղղակի պատերազմում պարտվել են, ծեծ են կերել եւ հիմա ստիպված խաղաղություն են քարոզում։ Հա, Քրիստիան Վարդանյան, խնդրեմ տիկին։ Ճիշտ են ուզում ներկայացնել։ Արարատ Միրզոյան, Արարատ Միրզոյան, 2020 թվական զիջեցինք Արցախը, զիջելու ենք Մեղրին ու հետո Երևանը։ Այս մարդը հիմա եկել է, ասում է հավատացեք իմ խոսքերին։ Ադրբեջանցիներ չեն գալու Հայաստանում ապրեն։ Ինչի՞ չեք հավատում։ Տիկին Վարդանյան, իսկ ով է SMS-ներ ուղարկում անդադար հարցերի տեսքով։ Իսկ ինչ խնդիր կա որ հեռախոսում պահել ես Ոչ մի հարցն ով է, չասեցի վատը։ Խնդիրն է որ հեռախոսում։ Լավ, մի հանգի խոսում եմ պարոն Մարգարյանի ասացի, իմաստել, ես ուզում
եմ հասկանալ։ Շատ է, պարոն Երկրորդը։ Հակոբ Կարապետյան։ Այդ մետադիչկան, ոնց որ դուք եք ծանոթ ոնց են աշխատում դրա հետ։ Լավ է, Հայաստանում մի տարի ավելի լավ է։ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը իրար հետ շփվեն, բայց չլինեն Թուրքիայի ու Ադրբեջանի պահանջները կատարողներ։ Թուրքիան ու Ադրբեջանը պահանջներ են անցնում։ Դուք կատարում եք, գալիս եք մեզ մեղադրում եք, որ մարդկանց Տիկին Վարդանյան, շնորհակալություն։ Պարոն Միրզոյան արձագանք։ Վերջ, հիմա պարոն Միրզոյանի արձագանքը խնդրեմ։ Հետո պարոն Կարապետյանն է խոսում։ Լսեք, ես իմ բարերից չեմ հրաժարվում։ Այստեղ մի հատ շատ կարևոր բան կա, որ մենք բոլորս ուղղակի պարտավոր ենք հասկանալ։ Եվ մենք այս պարտավորությունը ունենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի նկատմամբ։ Մինչև 2020 թվականը հայ քաղաքական մտքի, այս ձեր ասած բառերը ընդհանուր առմամբ հայ քաղաքական մտքի ամլության եւ փակուղայնության եւ պարզունակության բանն են։ Ասեմ հայ քաղաքական մտքի ամլության դրսևորում են։ Ով է ընդհատում։ Հա, մի ընդհատեք էլի, լսեք։ Ընդհանուր հայ քաղաքական միտքը բոլորիս մոտեցումը, բոլորիս հավատամքը, եթե կուզեք։ Մեր երաշխիքը ո՞րն է, որ 6 ամիս հետո նույնը չեք ասել։ Ուզում եք ես գնամ ասեք խոսացեք։ Մեր երաշխիքը պատասխանեք։ Այս հարցին մի անգամ պատասխանեք։ Սրա Մեր խոսում երաշխիքը ո՞րն է, որ 6 ամիս հետո նույնը չեք ասել։ Հիմա մի րոպե էլի։ Տիկին Վարդանյանի խոսափողը խնդրում եմ անջատեք։ Տիկին Վարդանյան, պարոն Միրզոյան, խնդրում եմ իմ մեկնաբանեք։ Սապասանց կարևոր հարց է, ես պետք է շարունակեմ իմ խոսքը։ Ընդհատեցի չթողեցի, նո 30-ում կտեղավորվեմ։ Ուրեմն մեր ամբողջ հայ քաղաքական միտքը հանգեցրել է Ըլը չեմ մեղադրում կոնկրետ մեղավորների, հանգեցրել է 2020 թվականի աղետին։ Դրանից հետո մի մասը ասում են ժողովուրդ ջան, այս ճանապարհով չի կարելի գնալ, այս ճանապարհով անընդհատ գնում են գլուխներս խփում ենք պատին, գնում են գլուխներս խփում ենք պատին։ Մեզ պետքա փոխել ճանապարհը, հաստատել խաղաղություն եւ համագործակցություն հարևանների հետ։ Հիմա նա, ով այս ճանապարհին գլխի անգլուսա, եւ այս առաջարկը անում դառնում է դավաճան, իսկ նրանք, որոնք ասում են, չէ, մենք սովոր ենք այս պատին, եկեք շարունակենք գնանք եւ նորից սերունդների արյուն կապի եւ նորից սերունդների արյուն կապի եւ նորից սերունդների արյուն։ Տիկնակ եւ պարոնք, հարգելի մասնակիցներ, ձեզ մի բան եմ ուզում Եվ մի բան էլ է։ Միրո պարոն Միրզոյան ներողություն։ Մարդիկ, ովքեր թողել են ձեր քաղաքական ժառանգությունը, սողացող անջատենք Անջատեք պարոն Միրզոյանի խոսափողը մի վարքյան, ով խոսի հիմա անջատելու ենք, մի վարքյան բան եմ։ Մի րոպե, անջատեք պարոն Ավագյանի խոսափողը, անջատեք։ Հիմա տիկնակ եւ պարոնեք, մենք ունենք ընդամենը 4 ժամ եւ դեռ հարց է տվել 2, 4, 6 հոգի։ Ես խնդրում եմ, մի վարքյան, ես խնդրում եմ տեղավորվեք ժամանակի մեջ։ Ամեն շրջանում պարտադիր չի, որ ինչ-որ մեկը խոսի։ Հիմա հաջորդ հարցի իրավունքն ունի Քրիստինե Վարդանյանը, Տիկին Վարդանյան 30 վարքյան ու մեկ ուղում ձեր հարցը։ Ես հարցս կուղեմ գործընկերոջում անունը վերջում կասեմ, բայց ես ուզում եմ շատ բարձ հարց ինքներս մեզ տանք եւ հանրությունը տա։ Սիրելի հայրենակիցներ, դուք ինձ կասեք պատմության մեջ որտեղ եք տեսել օրինակ խաղաղության, որտեղ կան գերիներ, կան օկուպացված տարածքներ, կա պահանջ սահմանադրության փոփոխության։ Եվ ես այլ երկրորդ հարցի մասը կա։ Մի հատ կասեք, երբ ձեզ անդադ գալիս են ասում են, դե գիտեք, մենք այն ժամանակ սխալվել ենք, չգիտեմ ինչ մտածողություն ենք ունեցել։ Ո՞րն է ձեր երաշխիքը, որ մարդը ով ասել է, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, հիմա ասում է Արցախը երբեք հայկական չի եղել։ Հաջորդ նույնը Երևանի մասին չի ասելու։ Ես օրինակ կուզեի պարոն Սուրենյանցը պատասխաներ իմ այս հարցին։ Ես արագ մի բան էլ ասեմ։ Չէ, դուք չեք ասում, Սուրենյանցին հարց է տալու։ Խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար, լրիվ համաձայն եմ Տիկին Վարդանյանի դիտարկումների հետ, ընդհանրապես խաղաղության ռեժիմ գոյություն չունի, որովհետև որևէ պարամետր խաղաղության ուղղակի գոյություն չունի։ Հայաստանի այսօրվա իշխանությունը իրեն պահում է Ալիևի երջանիկ վասալի կարգավիճակում։ Այո, Բաքվից եկած հրահանգներով իշխանությունը կործանում է Երրորդ հանրապետության քաղաքական եւ քաղաքակրթական հիմքերը։ Ես ավելին Այստեղ կոչեր են հնչում չվերադառնալ հետ եւ այլն։ Եթե չկա քաղաքական պատասխանատվության ինստիտուտ, չկա դեմոկրատիա։ Բոլոր են մարդիկ, որ ասում են, դե անցյալը չքննարկենք, նշանակում է ասում են Նիկոլ Փաշինյանի ղալլա թուզումը արել է, թողեք թող մնա իշխանության։ Այդպես չի լինելու եւ հունիսի 7-ը լինելու է Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմի քաղաքական պատասխանատվության օր։ Շատ լավ, ես արձագանքեմ։ 3 րոպե ավելացրու։ Շատ լավ, ես արձագանքեմ։ Ես ուղղակի ուզում եմ մեր հայրենակիցներին հիշեցնել, որ գործող իշխանությունը չի կարողանում ասել այս
8 տարիների ընթացքում այդպես էլ Ադրբեջանը ինչ է զիջել։ Եվ մի բարձ հարցի էլ չի կարողանում պատասխանել։ Եթե բոլոր պահանջները, ինչ այլև իրենցից պահանջել է, կատարել են, ո՞նց պիտի հաջորդ պահանջները, որը պահանջում են մեզնից, չկատարեն, այսինքն ինչ մեխանիզմներով պիտի դիմագրավեն ադրբեջանցիների բնակեցմանը եւ դրանով էլ չի սահմանափակվում։ Ես ուզում եմ, որ այս հարցերը մեր քաղաքացիները իրենց տան ու տեսնեն, որ գործող իշխանությունը դրա պատասխան չունի, ունի միայն ենթակայություն։ Գործող իշխանություն պատասխան։ Գործող իշխանության արձագանք։ Այլ կադրադառնանք, պարոն Միրզոյան, հերթով, պարոն Սուրենյանց, խնդրեմ։ Հիմա ես շատ կարճ կարձագանք եմ, այդ դրա համար էլ պարոն Միրզոյան։ Ներողություն, պարոն Դրմեյան, պարոն Սուրենյանցին էր հարցը ուղղված, դրա համար նա ունի առաջնահերթություն։ Խնդրում եմ, հարգեք կանոնները։ Խնդրեմ, պարոն Սուրենյան։ Այդ դրա համար էլ պարոն Միրզոյան, երբ որ դուք ասում եք ադրբեջանական վերադարձի կոնցեպտի մասին, չեք քննարկել, որովե մեկը չի հավատում։ Որովհետև ձեր իշխանությունը ասել է միշտորդները պլան չեն ներկայացրել 2019-ին։ Նիկոլ Փաշինյանը 2020 թվականից հետո հրաժարվել է ընդունել պարտության պատասխանատվությունը։ 2021-ին խոստացել եք դիպան այսօր ունենք լրիվ այլ վիճակ։ Տիկին Ադամյան, պարոն Ղազարյան եւ պարոն Միրզոյան, արագ, խնդրեմ։ Տիկին Դանիելյան, ներողություն, անցած ռաունդից սկսած ես սպասում եմ։ Ճիշտ եք, ձեզ եւս ցայն կտանք։ Խնդրեմ։ Ես ուզում եմ փաստել, որ Հայաստանի Հանրապետության անցյալում միայն Նիկոլ Փաշինյան չի եղել, նաև եղել են այլ ղեկավարներ։ Եվ եթե այդքան ուզում եք խրվեք անցյալը, եկեք սկսենք Լևոն Տեր-Պետրոսյանից։ Բայց ես կոչ եմ անում բոլորին հասկանալ, որ ընտրողը չի ընտրելու մեզնից որևէ մեկին անցյալի համար, մեզ ընտրելու են այն ծրագրի համար, որ մենք ներկայացնենք Հակոբ Կարապետյան, եւ թույլ տվեք ավարտեմ, հերիք է այդ անցյալը, բերեք ու փաթաթեք պարտության պարանով մեր վզին։ Այս ժողովուրդը պարտության ժողովուրդ չի։ Հասկացեք վերջապես։ Շնորհակալություն, հարգարժան մոդերատորներին խնդրում եմ ամեն դեպքում ռեգլամենտը պահել եւ նախորդ ռաունդին էի ես ուզում ասել այն ինչի մասին։ Հիմա դուք խոսանում եք ու վերջ։ Շնորհակալություն, այո։ Նախորդ ռաունդի ընթացքում հարգելի հայրենակիցներ շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Այն ժամանակ, երբ Արարատ Միրզոյանը ակնարկելով կոնկրետ ուժերի, դիմելով պարոն Վարդևանյանին, ասաց, որ դուք մեթոդիչկան ստանում եք ինչ-որ միտեղից, ի պատասխան Հայաստան Դաշինքը ներկայացնող Տիկին Վարդանյանը խոսեց Կոնջորյանի եւ Ալեքսանյանի մասին եւ ասաց, որ իրանք ուրիշ կալոդից են, այսինքն չհերքեց այդ կալոդների գոյությունը, հա, եւ իմ համար մեծ հաշվով պատահական չէ եւ զարմանալի չէ, որ զարմանալի չէ, որ այսպես պասերով խաղում են եւ թույլ չեն տալիս, որպեսզի հանրային դիսկուրսը դուրս գա այդ երրագլուխ հրեշի շրջանակից, իսկ ես կասեի, որ դա քառագլուխ հրեշ է, որ ներողություն է դավաճան եւ նախկին կամ կներեք հայտնի Ղազարյան, հետո պարոն Փաշյան, պարոն Բաղդասարյանը առաջարկությունների ոտի խոսել։ Պարոն Ղազարյան, խնդրեմ, պարոն ներողություն։ Իմ հերթն է։ Լևոն Բաղդասարյան, ներողություն։ Հարգելի մոդերատորներ, եկեք արձանագրենք, որ դուք ստում եք պետական բյուջեից եւ վաղը միսօր իշխանափոխությունից հետո նոր իշխանության առաջ պետք է տակ հաշվետվություն, որն է պատճառը, որ դրվում է խտրականություն։ Մի օքին խոսում է 10 անգամ, մեկը ասեմ, որովհետեւ 10 անգամ մի մարդուն են հարց տալի, կարելի է դա ինքնուրույն գլխին դնել, բայց ռետորիկան հարց են բարձրացնում, պատասխանի կարիքը չունեմ, հա։ Հարց եք տալի Պարոն Բաղդասարյան, բայց տեսեք, որ ցույց եք տալիս, որ խոսք ունեք, խոսք ստանում եք, չէ՞։ Այո, լավ հասկացաք, ես ինչ եմ ասում, Շնորհակալություն։ ես չեմ ավարտել, ես ուզում դուք ավարտել եք, դուք ամեն անգամ հարց տակ, ելույթ եք ունենում։ Հարց տվեց պարոն Միրզոյանին, պարոն Միրզոյանը պատասխանեց, թույլ չտվեցիք արձագանքեն, պարոն Միրզոյանը ասում որ ունեք խաղաղության պայմանագիր։ Ես էլ արձանագրում եմ որպես իրավապաշտպան իրավաբան այնքանով որքանով գիտեմ, չկա խաղաղության պայմանագիր, միգուցե անունը հուշագիր է։ Պարոն Միրզոյան, ինչի ամբողջ հանրապետությունը այսօր պետք է լսի, որ կա պայմանագիր։ Շատ լավ, պարոն Միրզոյան։ Հարգելի գործընկերներ, ուրեմն ես պարկեշտությունից ելնելով անարձագանք չեմ թողնում եւ նաեւ չեմ ուզում տպավորություն մնա, թե խուսանավում եմ, խուսափում եմ կամ չգիտեմ ինչ որ հարցի պատասխան, դրա համար ձեր հետ ներգրավվեցի անցյալի տարբեր շերտերի, դրվագների քննարկումների շուրջ։
Բայց ուզում եմ ձեզ ասել, որ այս բոլոր հարցերը արդեն շատ մանրազնին, էլի նախընտրական արշավի շրջանակներում քննարկվել են եւ ժողովուրդը կայացրել է իր դատը եւ ժողովուրդը իր քվեն տվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը 2021 թվականի ընտրություններում եւ այս անգամ էլ կարծես թե պատրաստվում դա անի եւ մերժելա ձեզ մերժելա ստեղ կանգնած ուժերի շատերին իսկ ձեզ նույնիսկ մերժողներն են մերժվածներն են մերժել ձեզ մերժել են ժողովրդի կողմից մերժված Սերժը եւ Քոչարյանը 2021 թվին ձեզ մերժել է ուժեղ Հայաստանը 2026 թվին այնպես որ սիրելի գործընկերներ շարունակեք մտավարժանքները եւ մեկը դուք այս ժողովրդին չճանաչեցիք դուք չխոսեցիք չճանաչեցիք չսիրեցիք Հայաստանի Հանրապետության ժողովրդին Ավել բերած մարդիկ է ճանաչում ժողովրդին Հիմա Փաշյանը եւ հետո պարոն Մեհրաբյանի հարցն է խնդրեմ պարոն Փաշյան հարցի հերթներ կներեք էլի ում հարցի հարցի հերթն չէ ձեր հարցին հենց Արա խնդրում եմ ժամանակը Ես ասեմ էլի խնդիրը որն է ժողովրդի մասին խոսք գնաց ես եմ դիմում ժողովրդին որ սիրելի ժողովուրդ Հայաստանում խաղաղության ամենամեծ թշնամին այս իշխանությունն է ԿՊ-ն եւ ինչի համար ոչ թե նրա համար որ իրանք թուրք են կամ դավաճան են չէ ուղղակի իրանք աշխատել չգիտեն իրանք հետեւողական չեն իրանք ոչ մի գործ այսքան ժամանակ միջև վերջ չեն հասցրել հիմա իբր թե հակառուսական են բայց ես մեր ավարտում եմ արեմետամետ գործընկերներին ուզում եմ ասել որ այս ամսի 7-ից հետո ինքը գնալու է Պուտինի զիջումներ անի ու Հայաստանի կախվածությունը էլ ավելի մեծացնի Ռուսաստանը Այժմ հարցի իրավունքը Հանրապետություն կուսակցությանը Ռուբեն Մեհրաբյան Ում եք ուղում հարցը Ներողություն եմ խնդրում հանուն Հանրապետություն տեսեք ինչ հարց Արդեն հարց էի տալիս Ներողություն Հարցս ուղղում եմ պարոն Արարատ Միրզոյանին, տեսեք, խաղաղության ճարտարապետության ձևավորումը պարտադիր պայման է ենթադրում չեզոքացնել խաղաղության նաև ներքին սպառնալիքները։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը կազմակերպում է ռազմավարական դիվերսիաներ Հայաստանի դեմ, պարոն Միրզոյան, եւ դա անում է թե ուղղակիորեն թե Հայաստանում իր ներկայության շոշափուկներով, ինչպես նաև իր շահերը սպասարկող քաղաքական սուբյեկտների միջոցով, որոնք դեռ թյուրիմացաբար ժամանակը սպառնում են Հարցս հետևյալն է, այդ մեթոդիկայի հասցեն ինչա պետք որ տրվի եւ ում կեղտոտ ձեռքերում է ձեր ասած կալոդը։ Դե ճիշտ ասած Դուք ձևակերպումներ արեցիք, որը ես այդքան էլ չեմ կիսում։ Ես կարող եմ ասել, որ հիբրիդային սպառնալիքների առերեսվում ենք անընդհատ ամեն օր, այդ թվում եւ կիբերհարձակումներ, այդ դեպքում եւ այդ թվում եւ հսկայական ուղղակի ահռելի չափաբաժնի կեղծ տեղեկատվություն եւ տեղեկատվության մանիպուլյացիա, հասարակական կարծիքի մանիպուլյացիա, նրանց մի մասը գեներացվում աստեղ Հայաստանի Հանրապետության ներսում տարբեր քաղաքական ուժերի կամ փորձագիտական հանրույթի կողմից, նրանց մի մասը գեներացվում է Հայաստանի Հանրապետությունից դուրս կամ նաեւ դրա կոմբինացված տարբերակը ստեղի ակտորների միջոցով Հայաստանի Հանրապետությունից դուրս ինչ որ կանտորաներից, այդ թվում եւ մի զգալի մաս Ռուսաստանի Դաշնությունից։ Մենք լսում ենք Ռուսաստանի Դաշնության падգամավորների, մենք լսում ենք Ռուսաստանի Դաշնության զանազան փորձագիտա մեդիա հանրույթի ներկայացուցիչների, որոնք ուղղակի պատերազմ են հայտարարել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանություն եւ անընդհատ խառնվում են Հայաստանի Հանրապետության ներքին գործերի։ Ուրիշ բան, որ մենք այս հարցերը պետք է հասցեագրենք կառուցողական աշխատանքային գործընկերային մթնոլորտում։ Պարոն Մեհրաբյանը արձագանքում առաջնահերթ շնորհակալ եմ։ Պարոն Միրզոյան, մենք երբ իմպլեմենտացիա ենք անում եվրոպական ստանդարտները, ոչ մի եվրոպական երկրում նման վակխանալիա ուղղակի անհնարին է, որովհետև նման ձևով իրենց դիրքավորող քաղաքական սուբյեկտները լուծարվում են, իսկ դրանց պարագլուխները հայտնվում են ծակի մեջ։ Մինչև հիմա Հայաստանում 8 տարի անցել, այս կներեք, այս բարդակը չի վերանում։ Պարոն Միրզոյան արձագանք եւ հետո պարոն Բաբայանը, որովհետեւ վաղուց չի խոսել։ Մենք ինքներս էլ համարում ենք, որ մենք, գիտեք, մենք բազմաթիվ ձեռքբերումներ ունենք, սկսած գերհագեցած եւ գերժամանակակից դպրոցներից, վերջացրած առողջության ապահովագրությամբ, վերջացրած բարձրացրած թոշակներով եւ այլն, բայց մենք համարում ենք, որ մեր բարեփոխումների թերևս այն ուղղությունը, որտեղ չունենք շատ մեծ շոշափելի հաջողություններ, իսկապես դատաիրավական բարեփոխումներն են, այստեղ մենք դեռ շատ աշխատելու տեղ ունենք, այնպես որ այո, այդ ճանապարհը դեռ առջևում է, բայց նաև ուզում եմ ասել, որ
Մնացական Մարտիրոսյանը դատավորաբար։ Ժորժ ջան, դատաիրավական բարեփոխումները շարունակվելու են եւ հետաքրքրաբար, այո, ձեզ կհետաքրքրի են հիմնական մեղադրանքը, նայեք, մենք այս օրերին շատ քարոզարշավի շրջանակներում գնում ենք իրական Հայաստան, իրական մարզեր, համայնքներ եւ հանդիպում ենք իրական մարդկանց, ովքեր շնորհակալության խոսքին ասում շատ էս մնացած թվարկածից համար, բայց առաջերտին խաղության եւ գիտեք որն է թիվ 1 մեղադրանքը, ասում են այս ուժի, այն ուժի հայտնի նախկինների ուրեմն պարագլուխները ինչի են ազատության մեզ ձեր մասին ինչեր են ասում։ Ներողություն, Տիկին Վարդանյան, շատ լավ։ Վահան Բաբայան։ Քաղաքացիներին ասել մենք ուշ չենք։ Տիկին Վարդանյան, Վահան Բաբայանն է խոսում։ Դա իրականությունն է։ Ձեզ դուր չի գալիս, բայց ներողություն ասում, ձեզ հեչ դուր չի գա իրական։ Այսինքն մնացական Մարտիրոսյանը Վահան Բաբայանն է խոսում, ով վաղուց չի խոսել։ Շատ լավ, բայց հետո մենք Անցած հարցից պատասխանը եղավ, բայց արձագանքի հնարավորություն չեղավ, ընդհանրապես այս ֆորմատում անհնար է արձագանքել։ Հարցի շարունակություն որպես պարոն Միրզոյանը նշեց, որ Ռուսաստանն ավատացրել հարաբերությունները, այդտենց ստացվեց։ Հիմա հարցս Չէ, դուք առաջի հարցի ժամանակ ասացիք, որ դուք ասացիք, որ մենք չենք մեղավոր, բայց նշելով Ես բան չեմ ասել, իմ անունից սխալ պնդումներ մի արեք։ Հիմա շարունակությունը հարցի, տեսնում եք, որ ճգնաժամ է սկսվում հարաբերությունների մեջ։ Բոլորս դա տեսնում ենք։ Հիմա դուք որպես արտգործ նախարար, ինչ եք անում, որ կանխեք դա։ Ուրեմն մենք կառուցողաբար եւ աշխատանքային մթնոլորտում աշխատում եւ կաշխատենք մեր ռուսաստանցի գործընկերների հետ հարթելու բոլոր եղած խնդիրները, բարձաբանելու բոլոր թյուրիմացությունները եւ հավատացեք Հայաստանին եւ Ռուսաստանին նորմալ գործընկերային ապագա է սպասում։ 3 րոպե բան Ղազարյան, խնդրեմ։ Դատաիրավական համակարգի մասին է խոսվում, բարեփոխումների մասին, բայց այս իշխանությունը մի հատ այնպես դատաիրավական համակարգ է սարքել WhatsApp-ի SMS-ներով, որ կարող է Արթուր Օսիպյանին վարչապետին հակաճառելու համար ուղղակի առանց հիմքերի, առանց բանի, հա, հիմք կար, կներեք, սուրբ հիմքեր, Նիկոլ Փաշինյանին հակաճառելա։ Դրա համար այդ մարդուն այսօր կալանավորել են ու արդեն 16 օր այդ մարդը գտնվում է հացադուլի մեջ, պարոն Միրզոյան, սա ձեր քաղաքական թիմի պատասխանատվությունն է։ Երբեք նույնիսկ Սերժի ժամանակ այսքան քաղբանտարկյալներ չեն եղել Հայաստանում, ոնց որ հիմա է, դուք իրավական համակարգը սարքել եք վենդետայի միջոց ընդդիմադիրների հանդեպ։ Ու սա վատ տեղ է տանելու, երբ չկա արդարացություն, դա բունտի է վերածվում։ Շնորհակալ եմ կանգնածների կեսը եւ նրանց պարագլուխները բանտում կլինեն։ Այսը բանտում են արդեն բանտում են։ Հարգելի գործընկերներ։ Պարոն Միրզոյան, Արամ Վարդանյան։ Շնորհակալ եմ։ Հենց այսօր մենք ելույթ ենք ունենում, քննարկում ենք ունենում, Սամվել Կարապետյանը տնային կալանքի պայմաններում է գտնվում, 7 ամիս ԱԱՑ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում է եղել, նրա համար, որ ասել է մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, վերջին 12 ամիսը նրա մասին է, որ 4 սրբազան հայրեր կալանավորված են եղել, որոնցից որևէ մեկի դեպքում չէր կիրառվում ի սկզբանե տնային կալանքը, դուք եւ կներեք, դատաիրավական բարեփոխումների ձեր մարմնավորումը դա մնացական Մարտիրոսյանից այսօր չենք խոսում։ Մի վարքյան լրություն, դատաիրավական համակարգից այսօր չենք խոսում։ Դուրս չեն գալիս։ Պարոն Ավագյան, խնդրեմ։ Ինքը ասաց, ոնց չարձագանքենք։ Ես թեմայի շրջանակներում կարող եմ արձագանքել։ Լսում եք, պարոն